ձեզ։ Մենք այսօր իսկապես շատ կարևոր մի իրադարձության ենք ներկա, որը վկայում է պետության հետևողական քաղաքականության մասին, և ուզում եմ նաև այս առիթը օգտագործել, նշելով, որ նախորդ տարի պետությունը մշակութային արժեքների ձեռքբերման և մեր թանգարանների հավաքածուների համալրման համար ծախսել է ավելի քան 332 միլիոն դրամ։ Չափազանցություն չի լինի, եթե ասեմ, որ սա իսկապես բացառիկ մի աշխատանք է, որը ներկայացնում է միջնադարյան, զարգացած միջնադարյան Հայաստանի փայտագործության մշակույթի մի յուրօրինակ դրսևորում։ Առհասարակ միջնադարում, ամենազարգացած միջնադարում Հայաստանը 11-րդ դարից սկսած իր բուռն ծաղկումն է ապրում և փայտագործությունը դրանց մեջ բացառիկ տեղ է գրավում։ Թագուհու ավետարանի նույն պատկերի ներքևում ևս խաչն է, սրբերով պատկերված։ Եթե Հիմա երբ այս ցուցադրությունը բացվում է։ Վաղվանից, այսինքն մշտական ցուցադրության տոմսը լինելով կկարողանան նաև այստեղ։ Այդ տոմսը ինչ արժե։ 2500 դրամ։ 2500 դրամ։ Այսինքն դա պատմության թանգարանի բոլոր ցուցասրահների հասանելիություն ստանալու տոմսն է։ Ինչ փայտից է։ Այո։ Իսկ ոտորտներով բանով տեղորոշում են, թե որտեղից է։ Դա մի քիչ կարող է կասկածել լինել, որովհետև փայտը նյութը կարող է ինչ-որ ուրիշ տեղից բերել։ Բայց այնուամենայնիվ որտեղից է փայտը, դա ինֆորմացիա է։ Դա ինֆորմացիա է։ Պարտադիր չէ, որ դա այդ լինի։ Բայց եթե օրինակ պարզ է, որ այդ տարածաշրջանից է, դա էլ կարող է, որտեվ եթե ընկույզ է, անտրամաբանական կլիներ, որ ուրիշ տեղից գնային ընկույզ բերեին։ Դե, առնվազն այդ վարկածը տեղ կունենա։ Ցուցանմուշները, իրերը, առարկաները ինչով են կարևոր, որ իրենք անցյալը ավելի շոշափելի են դարձնում և բացահայտումներ են տեղի ունենում, կապեր են արձանագրվում և այլն, և այդպես շարունակ։ Եվ շատ հետաքրքիր, այսինքն պատմության բացակայող մասեր են ի հայտ գալիս կամ էլ հայտնի մասերը կապվում են իրար իրադարձություններով, առարկաներով։ Քառակող կոթող է, քառակող կոթողները առհասարակ 5-րդ դարից սկսած, բավականին լայն տարածում 5-րդ դարից սկսած, այսինքն քրիստոնեության ներդրումից հետո սրանք են բացառիկ կոթողներ էին, որոնք սովորաբար գտնվում էին այն հատվածներում, որոնք իշխանների կողմից ավելի հաճախ իրենց տիրությունում, որոնք որ արդեն քրիստոնեությունը ընդունում են։ Բայց սովորաբար իրենք այնպես էին անում, որպեսզի հավատացյալ ժողովուրդը գար ու միանգամից կարողանար անգամ հեռվից իրեն տեսնել։ Լեռնահովիտում, հա։ Այսինքն այլ հատվածներ էլ կա, ճիշտ եմ հասկանում։ Հնարավոր է գտնել։ Այս, դա արդեն վրան է, հա, բայց հնարավոր է հետո գտնում է, ինչ-որ այդ հատվածում պեղումները արվել են, այդտեղ։ Ամբողջապես սա այս ամբողջ վիտրինը, հատուկ վիտրինա է, հենց կառավարության որոշմամբ է գնվել, որովհետև կոշիկը երկար ժամանակ խնդիր ուներ հատուկ պահպանության, ինքը միկրոկլիմատիկ կոշիկ վիտրինա է, և առաջինն է թերևս Հայաստանում իր մեջ կա միկրոկլիմա կարգավորող համակարգ, որովհետև կաշին, օրգանական նյութերը միշտ խնդիր ունեն հատուկ պահպանության։ Այսինքն այս մեր գիտական սարքերի շարքից է, որ նստելուն ասում են, որ սարքեր են ձեռք բերել, ասենք։ Այո, այնտեղ նույնիսկ հագնելու կոպիաներ կան, որ այցելուները կարող են հագնել։ Եվ շատ հետաքրքիր մի բան տեղի ունեցավ, վերջապես այցելուներից որոշ մարդիկ գնացել էին, պատվիրել էին Արմոսին, որտեղ մոտ էր իրանք։ Պատվիրել են և իրանք մեզ մի երկու, երեք, մի քանի տոկոս փոխանցեցին, ասացին, քանի որ դուք ձեզ մոտից էս իդեան եկել է, այդպիսի հետաքրքիր գեներացիա է։ Մշակույթի տնտեսականացման մասին որ խոսում ենք,